Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Արման Աբովյանն ասում է, որ երկիրը վարի է գնում, իր խոսքերով ասած, սակայն ներկայիս իշխանությունը զբաղված է ԲՀԿ-ի դեմ պայքարով։ Ինչու եք պայքարում ԲՀԿ-ի դեմ ըստ Արման Աբովյանի։ Մենք ԲՀԿ-ի դեմ չենք պայքարում, մենք պայքարում ենք կոռուպցիայի դեմ, մենք պայքարում ենք հանցագործության դեմ, մենք պայքարում ենք, որպեսզի երկրում վերականգնվի արդարությունը։ Սա էր հանրությունը սպասում արդյոք իշխանությունից այս շրջանում, իրենք էլ և այլ անձինք էլ նաև ասում են, որ պետք է համավարակի դեմ պայքար տարվի, ոչ թե հիմա տարբեր անձանց դեմ տարվեն քրեական գործեր բացվեն, այսպես և նաև տեսակետները էին հնչում, որ իշխանությունը փորձ է անում ընդդիմությանը լրացնելու պարզապես։ Ես կարծում եմ, որ հանրությունը մեզանից, եւ վստահ եմ, որ հանրությունը մեզանից սպասում է ավելին արդարությունը վերականգնելու համար ցանկացած ժամանակներում, համավարակի եւ ոչ համավարակի ժամերին հանրության պահանջը մեկն է, որպեսզի երկրում վերականգնվի եւ լինի վերջապես արդարություն։ Բայց ինչու դա ավելի վաղ չէր արվում, պարոն Մանուկյան, եւ ինչից է կեզրակացնում, որ հանրությունը հենց դա է այս պահին ակնկալում իշխանությունից։ Շփումներից եմ եզրակացնում, տեսնում եմ մարդկանց, պահանջն եմ տեսնում։ Հանրությունը չի կարող լինել անարդար երկրում եւ արդարությունը պետք է վերականգնվի, հանցագործները պետք է լինեն բանտերում, ազնիվ մարդիկ պետք է ազատ շնչեն, աշխատեն և այլեն իրենց ազատությունը։ Պարոն Մանուկյան, նախկինում վարչապետն ասում էր, որ խոշոր սեփականատեր է Գագիկ Սարուկյանը, ոչ թե օլիգարխ, և նա դրանից հետո այդ մասին էր կրկնում բոլոր հարցազրույցների ընթացքում, երբ իրեն հարց էր տրվում օլիգարխիայի վերաբերյալ։ Դուք չեք կարծում, որ հենց իշխանությունն էլ ունի իր մեղքի բաժինը, այսպես ասած, երբ քաղաքականության մեջ գտնվող, սակայն գործարարությամբ զբաղվող անձ կա, ով ասում է, որ ինքը խոշոր սեփականատեր է, գործարարությամբ չի զբաղվում, իշխանությունը դուք չեք կարծում, որ փորձեց այսպես ասած լեգիտիմացնել։ Ես կարծում եմ, որ իշխանությունը միամիտ գտնվեց։ Ասացին, ես սեփականատեր եմ, արդեն բիզնեսները թողում եմ, եւ իշխանությունը հավատաց։ Կարծում եմ, որ իր մեղավորությունը նրա մեջ էր, որ հավատաց խոսքին։ Այդքան բան։ Ծառուկյանի խոսքին։ Ծառուկյանի խոսքին, բոլոր նրանց, ովքեր օրենք են խախտում։ Հասկանում եք, ես էլի կրկնվում եմ, չեմ ուզում կրկնվեմ, բայց խնդիր է էսա։ Մենք բոլորին հրավիրեցինք, որպեսզի սկսենք նոր կյանք, նոր էջից, նոր ձևով, նոր պայմաններով։ Բոլորին հրավիրեցինք, բոլորին, անկախ նրանից, թե օլիգարխ էր, բիզնեսմեն էր, թե սեփականատեր, հրավիրեցինք նոր կերպ ապրելու։ Հիմա եթե մարդիկ ուզում են հին ձևերով ապրեն, չի ստացվի նոր Հայաստանում հին ձևերով ապրել այդքան։ Պարոն Մանուկյան, ամեն դեպքում ԲՀԿ-ի շարունակում են պնդել զուտ քաղաքական հետապնդում է, իշխանությունը ամեն կերպ փորձում է իրենց դեմ պայքարել եւ ասում է, որ ամեն դեպքում դա իրենց մոտ չի ստացվելու, այսինքն ձեզ մոտ, իշխանության մոտ։ Ես իմ համոզմունքն է եւ իմ պատկերացումն է նախորդ ամբողջ տարիների ընթացքում Հայաստանում չի եղել քաղաքական որևիցե միավորում, հա, իշխանության մեջ։ Հայաստանում եղել են քրեական տարեր, որոնք քաղաքականության կողի տակ հնարավորություն են ունեցել իրենց քրեական գործունեությունը պարտակելու։ Այսինքն, երբ որ դու ենթադրենք, հարկերը չես մուծում, ամենալավ տեղը պատասխանելու ձեռի հետ զբաղվել քաղաքականությամբ, հա, որովհետև ցանկացած պահի, երբ որ քեզ կարող են ասել հարկերը չես մուծում, դու կարող ես ասել ինձ հետապնդում եք քաղաքական հետապնդումներ եք իրականացնում իմ նկատմամբ, եւ քանի որ հնարամիտ են մարդիկ այդ առումով գտան ձևը իրենց քրեական գործունեությունը պարտակելու քաղաքականության, ձեռի հետ քաղաքականությամբ զբաղվելու տակ։ Եվ դա եղել է մեր
հանրապետության պատմությունը եւ դրա մեջ ապրել ենք մենք բոլորս, դրա մեջ բոլորը դրանում վստահ են բոլորը, հասկանում եք։ Պարոն Մանուկյան, ցանկացած մեղադրանք երբ որ առաջարկում ես մարդկանց, տեսեք, չկա համարյա թե չկա մի ոլորտ, որը այդպես խոշոր գործարանական մի ոլորտ, որը պատասխանատու չլներ քաղաքական քողի տակ։ Բոլոր խոշոր գործարանա բիզնեսմենները ինչ որ կուսակցության մեջ էին, ինչ որ քաղաքական դաշտում էին, հասկանում եք, եւ դրանք շատ հեշտությամբ պատասխանվել էին քաղաքական, միշտ կարող են ասել, մեզ հետապնդում են քաղաքական հայացքների համար։ Հանրապետականների ընտրությունների ժամանակ աշխարհ բաժանելու մասին եւս այս իշխանության բազմաթիվ ներկայացուցիչները ընդդիմադիր եղած ժամանակ ասում էին, ուր է նրանց հետ կապված գործերը։ Համարեմ ասում, որ հանրապետությունը, մեր Հայաստանի հանրապետությունը ապրել է շատ դաժան ժամանակներ եւ քաղաքականությամբ համարյա թե ոչ ոք չի զբաղվել, մարդիկ զբաղվել են հանցագործություններով եւ իշխանությունը եղել է բռնազավթված անընդհատ եւ հանրապետականներն են ընտրակաշարքներով անցել, ընտրակեղծիկներով անցել, քաղաքականության դաշտում մնացել, հասկանում եք, կլինի դա, էլ կլինի, ամեն ինչ իր ժամանակը ունի, հասկանում եք, ցանկացած գործ ունի իր ժամանակը, երբ որ կլինեն բավարար ապացույցներ, հա, կամ որպեսի դատախազը ներկայացնի, կներկայացնի, մենք էլ կտեսնենք, իսկ այն վստահությունը, որ ես ունեմ, այստեղ ցավոք սրտի կա անմեղության կանխավարկած ասածը, որը ուղղակի դեկլարատիվ է, որովհետև կներեք էլի, ապրել ենք այդ երկրում։ Պարոն Մանուկյան, Factor TV-ի հետ զրույցում քաղաքագետ Անդրեաս Լուկասյանը ովի դեպ ողջունում է Զարուկյանին առնչվող այս գործընթացը եւ կարծում է, որ սա ճիշտ մոտեցում է, նշել էր երեք, որ իշխանության համար ձեռնտու է եւ նաեւ նախկին իշխանության ՀՀԿ-ի համար է ձեռնտու այս իրավիճակը, որเปզի Գագիկ Զարուկյանն այսպես ասած չեզոքացվի եւ պատահական չէ, որ ՀՀԿ-ի ժամանակ էլ դատախազը չփոխվեց, հիմա էլ չի փոխվում, այսինքն այս իշխանությունն էլ նրա խոսքով շարունակում է վստահել ՀՀԿ-ի ժամանակ նշանակ դատախազին գլխավոր Արթուր Դավթյանին։ Մենք վստահում ենք բոլոր Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, ովքեր պատրաստ են նոր Հայաստան կառուցելու։ Անդրեաս Ղուկասյանին չեմ կարող մեկնաբանել, ճիշտ ասած չեմ լսել, հիմա կոնտեքստի մեջ չեմ կարող հասկանալ լիարժեք, թե ինչ նկատի ուներ, կներեք։ Այսինքն դատախազի գործունեությունը դուք ընդհանուր առմամբ բարձր եք գնահատում։ Տեսեք, ես դատախազին չեմ գնահատում, ես լսում եմ իր զեկույցը, անում եմ իմ եզրակացությունները, ես չեմ գնահատում, նա լավ մարդ է, էմոցիոնալ է, սիրում է թռչուններին կամ չի սիրում, հասկանում եք, այսպիսի բաներ չեմ, հա, նա կարդում է զեկույցը, ես լսում եմ զեկույցը, իմ պատկերացումների հետ համատում եմ, իմ տեսածի հետ համատում եմ, հասկանում եմ, թե ինչպես պիտի քվեարկեմ այս հարցի շուրջ։ Եվ վերջինը, պարոն Մանուկյան, դուք ինչ եք կարծում, քաղաքական առումով կարող է հանրապետական կուսակցության համար էլ ձեռնտու լինել, այսպես ասած, քաղաքական առումով շահեկան լինել, որպեսզի հիմնական մրցակից երբեմնի համարվող Բարգավաճ Հայաստանի ղեկավարը այսպես ակտիվ չլինի արդեն քաղաքական դաշտում։ Գիտեք, ես մի քանի օր այնքան բարոյական բառն եմ լսել, որ այս մասին պետք է գիրք գրել, հասկանում եք, օրինակ մարդիկ, ովքեր ասում էին փայլուն բանը գլուխ չի, հետո սա ասում էր ձեզի բամփելա պետ, մյուսը ասում էր, այս մարդիկ, ես ուղղակի ուզում եմ հասկանամ, ով եք դուք, հասկանում եք, ես ուզում եմ մի հատ հարությունը ինքը իրան հարց տա, այդ հանրապետականը, որ ասում է, Բարգավաճը, որ ասում է, հիմա միասին են ասում, իրար գրկել են կամ չեն գրկել, հասկանում եք, մի հատ սթափվեք էլի, ով եք դուք, ով եք, որտեղից եք եկել, որտեղից եք դուրս եկել, ո՞նց է ստացվում այդպես, ո՞նց, ախր ես հուսահատվում եմ, հասկանում եք, հուսահատվում եմ պատկերը բարոյականության մասին, եմ արդիկ, ովքեր
իրենց ամենաթանկ բանը, հա, ասենք, չգիտեմ ինչը, պատիվը սեփական զավակներին ի պահ են դրել ինչ որ սեյֆերում, բարոյականությունից են խոսում, ամպագորգոր բարեր են ասում, բանաստեղծություններ են կարդում. Ես ուղղակի, ես իսկապես շատ մեծ, ես չէի պատկի, ես գիտեք բան, միշտ մտածել եմ այդ պիեսներում, այդ գրականության մեջ, ինչ որ բան հորինել է հեղինակը նկարագրելու համար, հա, բայց ես հասկանում եմ, որ իրականությունը շատ ավելի դաժան է։ Դուք նկատի ունեք, պարոն Մանուկյան, այն հավատարմության համար, այսպես ասած, գրավոր գրված երթումները, որոնք վարչապետը երեկ այստեղ ազգային ժողովի ամբիոնից ղազագրեր անվանեց, այդ հավատարմության երթումները, որ ՀԿ-ականները տվել են, և մի քանիսը չեն հերքում դա։ Ինձ թվում է, մեր հեռուստադիտողը կամ, չգիտեմ, մեզ դիտողը հասկացավ ես ինչ նկատի ունեմ, այո, ես նկատի ունեմ ղազագրեր, խնդրում եմ էլի, սա ինձ համար շատ ծանր է, սա, ես դեռ շոկից դուրս չեմ եկել, կներեք, լուրջը ասում, դեռ չեմ կարողանում մարսել, եւ մարսելի չի էլի, եւ չեմ էլ ուզում մարսել, ուզում եմ մոռանամ, չլինի դա, չտեսած չլինեմ, եւ կուզենայի, որ Հայաստանում ոչ ոք չտենար այդպես բան, ոչ ոք չտենար, որ այդպիսի մարդիկ գոյություն ունեն, ոչ ոք չտենար, որպիսի, ոչ ոք չիմանար, որ այդ մարդիկ են իրենց ղեկավարել, ոչ ոք չիմանար, որ բարեգործները այդպիսին են, ոչ ոք չիմանար, դա սարսափելի է, հիշում եք Օստապ Բենդերը ասում է, ծանոթանալով ձեր գործի հետ, ես կորցրեցի հավատս մարդկության նկատմամբ, հիմա ծանոթանալով որոշ մարդկանց բարոյականության, առնչվելով նրանց հետ, ես կորցնում եմ հավատս մարդկության նկատմամբ, սա սարսափելի է։ Ինքը շոկի մեջ եք ընկել, երբ տեսել եք այդ գրվածքները։ Ես շոկի մեջ եմ և պատրաստում եմ ամբողջ կյանքս մինչև վերջի շունչս մնալ այս անբարոյականության ծայրահեղ անբարոյականության շոկի մեջ։ Եվ երթվում եմ երբեք այս շոկից դուրս չգալ, սա թող ես կոչ եմ անում հանրությանը, երբեք այս շոկից դուրս չգամ, որ երբեք այլևս որևիցե ղազագիր լինի ամենավերջին պախարակելին ես աշխարում, ոչ թե Հայաստանում, այլ աշխարում, գրականության մեջ, ժամանակներում, սա սարսափելի բանա, որ կա, և մենք առնչվեցինք դրա հետ, անտանելի է, լուրջ եմ ասում, անտանելի է, սա անհավանական բանա, սա մարդասպանություն էլ չի, հոգեսպանություն էլ չի, մտասպանություն էլ չի, սա բոլորը միասին է, հասկանում եք, մարդը սեփական, երեխուն ի պահ դրել ինչ-որ մեկի սեյֆի մեջ։